շնորհակալություն, մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ եւ սիրելի քաղաքացիներ։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր խմբակցությանը, որ այս քննարկումների առիթը ու առհասարակ այս ֆորմատը ստեղծել է, որ ազգային ժողովի առաջ հաշվետու են քննչական կոմիտեի նախագահը, հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարը։ Սա շատ կարևոր բան է, եթե անկեղծ լիներ մեր ընդդիմությունը, առնվազն կարձանագրեր, որ քաղաքական մեծամասնությունը թափանցիկության առումով ու հաշվետվողականության առումով մի քայլ առաջ է արել։ Պարոն Խաչատրյան, ես հարց չեմ տվել։ Ես հարց չեմ տվել, բայց հա, շատ լավ։ Ամեն դեպքում, օրինակ, դուք էլ կարայիք նման բան անեիք, չնայած չէ, բոլորս էլ գիտենք, որ դուք ձեր իշխանության ժամանակ չէիք կարա նման բան անեիք, որովհետև ես պատկերացնում եմ, թե ինչ տեղի կունենար, օրինակ, եթե ձեր իշխանության ժամանակ քննչական կոմիտեի նախագահը, անկախ իր անձից էլի, գար այստեղ այս ամբիոնի մոտ կանգներ, ինչ հարցեր կտրվեին ու ինչ խայտառակ տեսարաններ մենք կունենայինք որպես այդպիսին։ Ինչևէ, երբ որ փոխվում էր խորհրդարանական ու նոր սահմանադրություն էր գրվում, այդտեղ առհասարակ նոր օրենքներում կարող էիք փոփոխություններ անել մինչև բուն խորհրդարանականի անցումը, բայց չեք արել բոլորիս հասկանալի պատճառներով։ Ինչևէ, պարոն Խաչատրյան, ասում եք Պողոս Պողոսյանի սպանությունը խի չեք բացահայտում։ Ես ուզում եմ մեր քաղաքացիներին հիշեցնել ինչա տեղի ունեցել Պողոս Պողոսյանի սպանության դեպքով։ Պողոս Պողոսյանը, ըստ հրապարակումների, ըստ ամեն ինչի, սրճարանում տեսել է Ռոբերտ Քոչարյանին, ասել է «Պրիվետ, Ռոբ», դրանից հետո Ռոբերտ Քոչարյանի թիկնապահները տարել են զուգարան եւ սկսել են ծեծել Պողոս Պողոսյանին։ Պողոս Պողոսյանը մահացել է։ Ըստ դատաբժշկական փորձաքննության մահացել է սրտի կանգից։ Այսինքն մարդուն տարել են զուգարան, սկսել են ծեծել ձեր կուսակցական ընկերոջը Պողոս Պողոսյանին, Ռոբերտ Քոչարյանի թիկնապահները, ձեր առաջնորդի թիկնապահները։ Մարդը մահացել է ու դատաբժշկական փորձաքննություն եղել, որ մարդը մահացել է ոչ թե ծեծից, այլ սրտի կանգից։ Ուղղակի զարմանալի զուգադիպությամբ իրա ծեծվելու ընթացքում սիրտը կանգնել է։ Ոնց որ ծեծողները այդքան է մեղավոր չեն, էլի սիրտն է կանգնել։ Պետք է պալյուբոմո լիներ, ուղղակի համընկավ այդ պահին իրան ծեծում էին զուգարանում։ Հիմա ասում եք, խի չեք բացահայտում, ուզում եմ հասկանամ, ինչը պետք է բացահայտեն այսքան տարի հետո։ Ոնց պետք է դա բացահայտեն։ Գործը ոնց ուզում եք վերաբացեք, պարոն Խաչատրյան, կա օբյեկտիվ իրականություն, ակնհայտ է, որ նոր դատաբժշկական փորձաքննություն կատարելը ֆիզիկապես անհնար է ուղղակի։ Ու գրեթե անհնար է այդ գործը նորմալ բացահայտելը։ Մինչև եթե իհարկե այդ ծեծողներից մեկը չասի, հա, այնքան գլուխը տվեցին գետնին, որ մահացավ։ Շատ դժվար է։ Հաջորդը, ասում եք, բա անմեղության կանխավարկածը հարգենք։ Էդ ում անմեղության կանխավարկածը հարգենք։ Ռոբերտ Քոչարյանը, որ համաձայնել է իր գործը ոչ արդարացնող հիմքով կարճել։ Էդ ինչ անմեղության կանխավարկած կա տեղ։ Այդտեղ անմեղության կանխավարկած կներեք, բայց չկա։ Չի կարա տեղ անմեղության կանխավարկած լինի։ Այդտեղ հենց այդ ավելի շատ մեղավորության կանխավարկած է, պարոն Խաչատրյան։ Ոնց չկա։ Դա մեղավորության կանխավարկած է, եթե մարդը համաձայնում է իր մասնակցությամբ գործը ոչ արդարացնող հիմքով կարճել։ Կներեք, հազար ներողություն։ Ասում եք կոռուպցիա ենք բացահայտում, էս ենք անում, կոռուպցիայից ենք խոսում։ Անհասցեական են ձեր մեղադրանքները։ Ի՞նչն է անհասցեական։ Ի՞նչն է անհասցեական։ Դրանից ավելի հասցեական չի լինի։ Այդ ապօրինի գույքերը, այդ կոռուպցիայի դրսևորումները մեր քաղաքացիները, մենք էլ իրանց հետ ներառյալ, ասենց անգիր գիտենք, ասենց ուրվագծով կարանք, շենքի նախագծով կարան ասեն, որ տունը ումն է։ Իհարկե կարաք մեզ մեղադրեք, ասեք, բա խի չէիք բան անում, բա էս 7 տարի ա խի չեք ելնում, ինչը ի դեպ շատ արդարացի պնդում է, բայց ամենօրյա ռեժիմով այդ գործերը արդեն կան։ Ու դա արդեն անշրջելի է։ Ամենօրյա ռեժիմով հակակոռուպցիոն դատարանը վճիռներ է կայացնում ապօրինի գույքի բռնագանձման։ Ամենօրյա ռեժիմով։ Ու սա այլևս անդառնալի է ձեր համար։ Քանի որ ձեր վերջին փորձը ապօրինի գույքը պահելու, ձեր վերջին մարտը հանուն ապօրինի գույքի սահմանադրական դատարանում, դուք ուղղակի տանուլ տվեցիք։ Դա կարելի է ասել ձեր Վաթերլոն էր։ Հարգելի գործընկերներ, ես վստահեցնում եմ ձեզ, որ ու այդ Վաթերլոյի հետևանքները դուք դեռ շատ երկար եք բան անելու, քաշելու, որովհետև սա անշրջելի պրոցես է։ Ինչով է կարևոր ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը, որտեղ ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը հնարավորություն է տալիս հետագա բոլոր իշխանություններին։ Բոլոր, հետո, մեզնից հետո բնական ուրիշ իշխանություն ալնեն։ Թող գան, ասեն Ալեքսանյան Վահագն, ինչ ունես դու։ Տենան, ինչ կա ապօրինի, ինչը չի համապատասխանում իմ օրինական եկամուտներին, ասեն դե տուր ստեղ, տուր պետությանը, հարգելի Ալեքսանյան Վահագն։ Ու ես դրանից ընդհանրապես չեմ քաշվում, որտեղ ես ոչ կոռուպցիայի մեջ եմ թաթախված, ոչ հովանավորչության մեջ եմ թաթախված, ոչ ապօրինի եկամուտներ ունեմ, ոչ էլ ապօրինի գույք ունեմ։ Ընդհանրապես մտքովս չի անցնում այս օրենքի դեմ պայքարել, բայց ձեր մտքով անցել է։ Մտքով անցնելը ո՞րն է։ Ամբողջ խմբակցությունով դուք, Հայաստան խմբակցությունը, Պատիվ ունեմ խմբակցությունը, չգիտեմ ով է ձեր մոտ ամենաակտիվ կոռուպցիայից խոսացող պատգամավոր, օրինակ Աննա Գրիգորյանը, ստորագրել է, որ այո, պետքա չեղարկել ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենք։ Ժողովուրդ ջան, տենց չի լինում։ Տենց չի լինում ուղղակի։ Անհնար է տենց լինի ուղղակի։ Չես կարա դու լինես կոռուպցիայի դեմ պայքարող մարդ ու պայքարես, որպեսզի ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը ճանաչվի հակասահմանադրական։ Այդ դու կոռուպցիայի դեմ չես պայքարում, դու հանուն կոռուպցիայի ես պայքարում ուրեմն։ Կամ հանուն կոռուպցիայի պտուղները վայելելու ես պայքարում ուրեմն։ Եվ Գրիգորյանն ասում է, ես երբեք հեք չեմ ունեցել, ոչ էլ բան։ Հա, հեք չի ունեցել, մի ՍՊ-ա ունեցել, որը ունեցել է հեք կառուցելու շինթույլտվություն, հետո այդ ծախել է այդ ընկերությունը։ Հեք չի ունեցել։ Հա, հա։ Արթուր Հովհաննիսյանին է որոշել է դատի տա։ Ես անձամբ այդ դատը մեծ հետաքրքրությամբ կդիտեմ, էլի, օրինակ, շատ հետաքրքիր։ Կամ հարգելի գործընկերներ, անորակ շինարարությունից կամ բանից այդ ոլորտում կոռուպցիայից եք խոսում։ Հայաստանի Հանրապետության, եթե չեմ սխալվում, ամենամեծ շինարարական ընկերությունը ձեր առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի խնամու ընկերություն ԱԱԲ-ն է։ ԱԱԲ ընկերություն։ Հայաստանի ասֆալտների մեծ մասը իրանք են տենդերները շահում։ Ոչ ես եմ ուզում, որ իրանք շահեն, ոչ ուզում եմ, որ ուրիշ մեկը շահի։ Ես այդտեղ ուզելու բան չունեմ։ Մրցույթը դրվում է, գնում են շահում են։ Եթե ձեզ թվում մեր աչքերը տենց խիստ ուռում է, որ Քոչարյանի խնամին տենց պետք է ինչ-որ տենդերներ շահի, չէ, ընդհանրապես չի ուռում, մենք անտարբեր ենք այդ հարցի նկատմամբ։ Բայց գնում շահում է, եթե կոռուպցիա լիներ, դուք պատկերացնեք ձեր իշխանության ժամանակ ձեր քաղաքական թիվ 1 հակառակորդը կամ թիվ 2 հակառակորդը, չգիտեմ, այդ ձեր Սերժ Սարգսյանի հետ դուք իրար մեջ պարզեք էլի, ով է թիվ 1, ով թիվ 2-ը։ Թիվ 1 կամ թիվ 2 հակառակորդի խնամին բանը լեր Հայաստանի թիվ 1 տենդերներ շահողը լներ։ Էդ էլ հələ մի կողմ, լավ, ենթադրենք, շահում է։ Այդ շահելուց հետո այդ որ գնում եք այդ շինարարություն, այդ ճկույթով ասֆալտ ստուգողները, որ գնում են, այդ խի մի անգամ չեն գնում քոչարյանական ընկերությունների շինարարությունները ստուգեն։ Ձևի համար էլի։ Ձև, ես անկեղծ ուզում եմ հասկանամ, ասենք ես կոռուպցիայի դեմ պայքարող մարդ եմ, ինձ համարում, ես համարում եմ, որ իմ քաղաքական հավատամքը առհասարակ կոռուպցիայի դեմ պայքարն է, ես դրան հավատարիմ եմ եղել, հավատարիմ եմ ու հավատարիմ կմնամ։ Իմ համար ընդհանրապես տարբերություն չկա, ում է պատկանում այն ընկերությունը, որը խախտումով շինարարություն անում։ Լրիվ անկեղծ եմ ասում, ուզում է այս մասում նստած ինչ-որ մեկի հետ փոխկապակցված մեկին էլ լինի, ուզում է, չգիտեմ, իմ, չնայած չունեմ այտենց բարեկամներ անկեղծ, որ ասեմ, ինձ հետ ուրիշ կերպ փոխկապակցված բարեկամ լինի, բայց չունեմ, նորից եմ ասում, տես մարդ, ուզում է ձերը, իմ համար մեկը, հա, բայց ձերը մեկ չի։ Այս շինարարության 70-80%-ը պատկանում է ձեր հետ փոխկապակցված մարդկանց, ձեր երկու խմբակցությունների հետ փոխկապակցված մարդկանց։ Բայց դուք զարմանալի զուգադիպությամբ գնում եք, փնտրում եք ձեր հետ ակտիվիստ, պատգամավոր բան, այդ սիմբիոզը։ Գնում գտնում են տենց ինչ-որ հազարից մի հատ ընկերություն, որ ինչ-որ մի կարողանում են ինչ-որ մի շրջանակում փոխկապակցեն, ի դեպ ինչի համար շատ շնորհակալ եմ։ Մեր հետ կարողացող փոխկապակցվող ընկերություն ասում, «Ա, էսի բան է»։ Այդ չեմ ջոկ, ուզում եք մենաշնորհ ունենաք, հա, առհասարակ այս շինարարության ոլորտում, ժողովուրդ ջան։ Այդ բան եք անում, այդ անհագություն կա, հա, այդքան այդ ամեն ինչի մեջ, որ ուզում եք ԱԲ-ն ոչ թե ասենք, չգիտեմ, 60%-ը շահի տենդերներ, ուզում եք 100%-ը շահի, հա։ Էդ է ձեր քաղաքական նպատակը որպես այդպիսին։ Դուք հասկանում եք դուք ինչ եք անում։ Ես ընդհանրապես դեմ չեմ, եթե դուք նորմալ պայքար եք կոռուպցիայի դեմ, բայց դուք դա նորմալ չեք անում ախր, հարգելի գործընկերներ։ Երբ որ ասում եք, որ ինչ է նշանակում, որ շինարարությունը չի ընդունվել, դա ինձ ինչ է տալի։ Ոչ մի բան է չի տալի։ Ինձ է ոչ մի բան չի տալի։ Հեն բանը, նույն ԱԱԲ-ն էլի Քոչարյանի խնամու ընկերություն, էլի տենդերը շահել էր Լոռու մարզում, Թումանյան համայնքում։ Քանի գյուղի ճանապարհ կար, որ պետքա կատարեր։ Ամիսներով չէր անում այդ աշխատանքը։ Տենդերը շահել էր։ Քանի ամիս չարեց։ 6 գյուղի ճանապարհ էր, քանի ամիս տևեց, որ միջև արեց։ Պարտավորությունները ստանձնած, մրցույթը շահած, Քոչարյանի խնամու ընկերություն։ Գնում ասում էին, ընկեր, խի չես անում այս բան։ Դե խնդիր կա, խնդիր կա, խնդիր կա։ Մի քիչ խորացանք, խնդիրը որն է, խնդիրն էր 21 թվի ընտրություններն էին դեմը։ 21 թվի թիմ ընտրություններ դեմը։ Էդ էր խնդիրը։ Հիմի կոռուպցիա, որ ասում եք, կոռուպցիան էս է նաև, էլի ժողովուրդ ջան, հիմա էս կոռուպցիա չի։ Ձեր առաջնորդի խնամին շահել է տենդերը շինարարություն անելու 6 գյուղի։ Ամիսներով չի արել, սաղ ժամկետներն անցել է, ու նենց է անցել, որ այդ արանքում ընկել է թիմ ընտրություններ։ 21-ին էր, չէ, Թումանյանի ընտրություններ։ Թումանյանի ընտրությունները 20։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, ես ձեզ ասում եմ, որ իմ համար անձնապես ու մեր գործընկերների համար տարբերություն չկա, ով է կատարում խախտումը, ով է թաթախված կոռուպցիայի մեջ, հələ դաժե ավելին ասեմ, կա տարբերություն, որտեղ ձեր կողմից կոռուպցիայի մեջ թաթախված, ավարտում եմ, ձեր կողմից կոռուպցիայի մեջ թաթախված մարդը, ով ընդդիմադիր է հիմա կամ բան, իմ համար օրինաչափություն է։ Մեր կողմից եթե կա մարդ, որ այսօր կարող է գա ինձ բարևի ասի, ցավը տանեմ, հետո ես իմանամ, որ ինքը կոռուպցիայի մեջ թաթախված է, ինքը իմ համար ոչ թե հասարակ սրիկա է, օրինակ, ինքը իմ համար սրբապիղծ սրիկա է, որտեղ ինքը պղծում է այն բոլոր արժեքները, որոնց որ հավատացել է այս ժողովուրդը այս քաղաքական թիմին ձայն տալով։ Էդ է իմ համար տարբերությունը։